Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել վարչապետին կից Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների զարգացման խորհրդի երկրորդ նիստը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ խորհրդի անդամ Հակոբ Արշակյանը ներկայացրել է գործադիր կոմիտեի կողմից կատարված աշխատանքը։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել նաև ռազմավարության իրականացման նկատմամբ մշտադիտարկմանը և խորհրդատվության վերաբերյալ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 7-ից 8-ի աշխատանքային այցով կլինի Ռուսաստանի Դաշնությունում, վարչապետը Մոսկվայում կմասնակցի ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստին։ ԱՊՀ երկրների ղեկավարների նիստին ընդառաջ Մոսկվայում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մասնակցել է ԱՊՀ մասնակից պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Նեղ և ընդլայնված կազմերով անցկացված նիստի շրջանակներում քննարկվել են ԱՊՀ գործունեության օրակարգային հարցեր։ Նիստի արդյունքում Հայաստանի մասնակցությամբ ընդունվող փաստաթղթերից նախարար Միրզոյանն անդրադարձել է Մեղրի քաղաքին 2026 թվականին ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի պատվավոր կարգավիճակ տալու որոշմանը, ընդգծելով նաև քաղաքի հնագույն մշակութային ժառանգությունը։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել տարածաշրջանային կայունության ու անվտանգության նարնջվող հարցերի։ Արարատ Միրզոյանը անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման, մասնավորապես խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ վերջին շրջանի հիմնական զարգացումներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է ելել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ծննդյան օրվա առիթով։ Կարծում ենք, որ այս փուլում առանձնահատուկ շեշտվում է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև փոխշահավետ համագործակցության ամրապնդման ուղված հետևողական գործունեության անհրաժեշտությունը, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Ակնկալում եմ Երևանի և Մոսկվայի միջև փոխշահավետ փոխգործակցության համատեղ ակտիվացում, ինչպես նաև փոխմբռնման, վստահության և մեր պետությունների շահերը հաշվի առնելու վրա հիմնված բազմաշերտ երկխոսության զարգացում, ասվում է ուղերձում։ Եթե համեմատենք Հայաստանի և Ադրբեջանի ռազմական ծախսերը, կտեսնենք, թե ով է զանգվածային միլիտարիզացիա իրականացնում։ Արմենպրես լրատվական գործակալությանը տված հարցազրույցում ասել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը։ Անի Բադալյանի հարցազրույցի մանրամասները տեսանյութում։ Սեպտեմբերի 26-ին սահմանադրական դատարանը հրապարակեց իր որոշումը, նշելով, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Ադրբեջանում այս որոշումն ուսումնասիրելուց հետո իրենց եզրակացությունը հնչեցրել են արտաքին գործերի նախարարության խոսնակի շուրթերով, թե իբր այդ որոշմամբ ավելի են ընդգծվում Ադրբեջանին ուղված տարածքային պահանջները Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Այնինչ գրված չէ Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանին հաջորդող տեքստի, այսինքն սահմանադրության հոդվածների մեջ, սահմանադրությանը վերագրել հնարավոր չէ և որևէ այլ մեկնաբանության տեղ պարզապես չկա։ Մանավանդ որ բարձր դատարանն արձանագրել է, որ նախկինում իր կայացրած որոշումներում երբևէ այլ դիրքորոշում չի ամրագրվել։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանում հիշատակված հայոց պետականության հիմնարար սկզբունքները և համազգային նպատակները նրանք են, որոնք արտահայտված են ՀՀ սահմանադրության հետագա տեքստ մեջ, իսկ այնտեղ որևէ բան չկա, որը հնարավոր լինի մեկնաբանել որպես որևէ երկրի դեմ ուղված տարածքային պահանջ։ Հայաստանի Հանրապետության այլ իրավական ակտերում ևս Ադրբեջանն իր երկրի նկատմամբ տարածքային պահանջներ է տեսնում։ Այնինչ այդ հարցին ևս Հայաստանի Հանրապետությունը բարձր և բարձրագույն մակարդակով հանրադարձել է մի քանի անգամ։ Անի Բադալյանը փաստել է Հայաստանի Հանրապետության սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ մասը սահմանում է, որ վավերացված միջազգային պայմանագրերն ունեն ավելի բարձր իրավական ուժ, քան Հայաստանի Հանրապետության ներքին օրենսդրությունը, իսկ այդ հոդվածի ձևակերպումն ավելի կոնկրետ հետևյալն է. Հայաստանի Հանրապետության վավերացրած միջազգային պայմանագրերի և օրենքների նորմերի միջև հակասության դեպքում կիրառվում են միջազգային պայմանագրերի նորմերը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին պայմանագրի նախագծի համաձայնեցված մասում կա հոդված այն մասին, որ կողմերը միմյանցից տարածքային պահանջներ չունեն և պատրաստվում են այդպիսի պահանջներ չառաջադրել ապագայում։ Անի Բադալյանի փոխանցմամբ մեկ այլ հոդվածով էլ կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը խաղաղության պայմանագրի իրագործումը ձախողելու համար։ Այսինքն, երբ խաղաղության պայմանագիրը ստորագրվի, այն կստանա ավելի բարձր իրավական ուժ, քան որևէ ներքին օրենք։ Հետևաբար խաղաղության պայմանագրի կնքումը կփարատի թե Հայաստանի, թե Ադրբեջանի ունեցած բոլոր մտահոգությունները երկու երկրների տարբեր օրենսդրական ակտերի վերաբերյալ, եթե այդպիսիք լինեն։
Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի խոսնակն ասել է նաև, որ Ալմաաթայի երկչակագրին Հայաստանի արտահայտած հավատարմությունը դեռ չի նշանակում, թե Հայաստանն Ադրբեջանի ստարածքային պահանջներ չունի։ Անի Բադալյանն այդ մեկնաբանությունը բացարձակապես անտեղին է համարել, որովհետև 1991 թվականին Ալմաաթայի երկչակագիրը ստորագրած երկրները ճանաչել են ԽՍՀՄ փլուզման պահի դե յուրե տարածքների ամբողջականությունը և դե յուրե գոյություն ունեցող միջհանրապետական վարչական սահմանները, որպես պետական սահման, իսկ քարտեզներ առկա են և Հայաստանում և Ադրբեջանում։ Ալմաաթայի հռչակագրի այն մեկնաբանությունը, որը առկա է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի խոսնակի ձևակերպումներում, իրականում կարող է նշանակել, որ Ադրբեջանն ինքը տարածքային պահանջներ ունի Հայաստանից։ Պարզապես Հայաստանին ուղված մեղադրանքներով ցանկանում է դա քողարկելու ծխածած կույտ ստեղծել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության խոսնակը զանգվածային միլիտարիզացիա է անվանել Հայաստանի կողմից սպառազինության և տեխնիկայի ձեռքբերումը։ Անի Բադալյանն էլ հակադարձելով նշել է, որ եթե համեմատենք Հայաստանի և Ադրբեջանի ռազմական ծախսերը, թե բացարձակ թվերով, թե համաչափությամբ, թե ձեռքբերվող սպառազինությունների տեսակներով, կտեսնենք, թե ով է զանգվածային միլիտարիզացիա իրականացնում։ Ընդհակառակը Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարությունը հայտարարում է, թե չի պատրաստվում միայն բանակի վրա հիմնված անվտանգության հայեցակարգ որդեգրել, և անվտանգության իր հայեցակարգի կարևոր մասն է համարում հարևանների հետ հարաբերությունների կարգավորումը, խաղաղության հաստատումը տարածաշրջանում։ Իսկ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարությունը հայտարարում է, թե իրենց հիմնական անելիքը ռազմական կարողությունների հզորացումն է։ Անի Բադալյանը կրկին հիշեցրել է, որ Հայաստանը բազմիցս Ադրբեջանին առաջարկել է և հիմա էլ առաջարկում է սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմներ ստեղծել, և Ադրբեջանն այդ առաջարկը թողնում է անարձագանք, ավելի ու ավելի ագրեսիվ ռետորաբանություն որդեգրելով Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Վերահաստատում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը բացի հնարավոր ագրեսիաներից պաշտպանվելը, այլ այսինքն հարցակողական օրակարգ չունի։ Մինչդեռ Ադրբեջանը հանդես է գալիս Հայաստանի Հանրապետությանն ուղված գրեթե ամենօրյա սպառնալիքներով։ Հոկտեմբերի 4-ին Անի Բադալյանը կրկին Արմենպրեսին տված հարցազրույցում անդրադարձել էր Ադրբեջանի սպառնալից և ագրեսիվ հայտարարություններին, որոնք վերջին շրջանում այդ երկրից առավել հաճախ են հնչում։ Բադալյանի բարձրացրած հարցերին Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի խոսնակը որևէ կերպ չի արձագանքել։ Այդ հարցերը հետևյալն էին. արդյոք Ադրբեջանը ագրեսիա է նախապատրաստում Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ արդյոք հրաժարվում է ճանաչել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ արդյոք հրաժարվում է խաղաղության օրակարգից։ այնինչ Ադրբեջանը մեկ այլ մեղադրանքից է խոսել, թե իբր Հայաստանը համաշխարհային առաջնորդներին ուղված քարոշչություն է տանում նոյեմբերին Բաքվում կայանալիք COP29-ը գագաթնաժողովի ինչ մասնակցելու ուղղությամբ։ Պաշտոնական Բաքվի ագրեսիվ ռետորաբանությունը համաձայնեցված հոդվածները ներառող խաղաղության պայմանագիր ստորագրելու առաջարկները մերժելը հայաստանյան և միջազգային շատ փորձագետների ստիպում են եզրակացնել, որ Ադրբեջանը COP29-ն է օգտագործելու իր կողմից իրադրությունն առաջիկայում էսկալացնելու լեգիտիմության ծխածած կույտ ստեղծելու համար։ Նման վերլուծությունների թիվն ընդ որում գնալով շատանում է։ Նման հեռանկարը բացառելու համար շատ վերլուծաբանների կարծիքով էլ հանրաժեշտ է COP29-ից առաջ ստորագրել խաղաղության պայմանագրի համաձայնեցված բովանդակությունը։ Այլապես, Անի Բադալյանի խոսքով, առանց դրա Բաքու մեկնող առաջնորդները կարող են ակամա դառնալ պատերազմի հրձիկներ։ Հայաստանն իր հերթին ասում է, որ պատրաստ է մինչև COP29-ը խաղաղության պայմանագիր ստորագրելու տրամաբանությանը։ Անի Բադալյանը եզրափակելով ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետությունը պաշտպանել է COP29-ը Բաքվում անցկացնելու որոշումը որպես կողմերի միջև վստահության և տարածաշրջանում խաղաղության հաստատման գործիք, և չէր ցանկանա, որ այն հակառակ նպատակով օգտագործվեր։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Փոխվարչապետ Մեր Գրիգորյանն ընդունել է համաշխարհային բանկի Կովկասի տարածաշրջանի տնօրեն Ռոլանդ Փրայսին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել երկրում առանցքային բարեփոխումների շրջանակներում համաշխարհային բանկի հետ հնարավոր համագործակցության շուրջ անդրադարձել են, մասնավորապես մարդկային կապիտալի և ենթակառուցվածքների զարգացման ոլորտներին։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն աշխատանքային այցով հոկտեմբերի 7-ից 9-ը գտնվելու է Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում, նախագահը մասնակցելու է Համբուրգի կայունության համաժողովին և հանդես է գալու ելույթով։ Այսի ընթացքում Հանրապետության նախագահը հանդիպում կունենա Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի և մի շարք բարձրաստիճան գործընկերների հետ։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք այլ տեղեկատվությամբ։
Հրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին իր նստավայրում սկսել է մի շարք ընդդիմադիր ուժերի առաջնորդների հետ քաղաքական խորհրդակցությունները ընդդիմության հաղթանակի դեպքում ժամանակավոր կառավարության ձևավորման սկզբունքների վերաբերյալ։ Հիշեցնեմ, ընտրությունները Վրաստանում կկայանան հոկտեմբերի 26-ին։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, նախ նախաձեռնության մասին, ինչի մասին է խոսքը։ Այս ընտրություններում ակնհայտ ֆավորիտ են իշխող վրացական երազանք կուսակցությունը եւ Միխայել Սահակաշվիլի կողմնակիցներին միավորող այդ միասնություն Դաշինքը, բայց նաեւ կան մի քանի քաղաքական կուսակցություններ, որոնք հավակնում են այդ երրորդ ուժ կոչվածը լինելու հնարավորությանը։ Նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին օգնում էր այդ կուսակցություններին միավորվել եւ միասնական ցուցակով հանդես գալ խորհրդանական ընտրություններում։ Չհաջողվեց, բայց նախագահի նախաձեռնությամբ մի քանի կուսակցություններ ստորագրեցին այսպես կոչված վրացական խարտիան, որով պայմանավորվել են, որ խորհրդան անցնելու դեպքում համագործակցելու են եւ փորձելու են միասին կոալիցիա ձևավորել արդեն խորհրդանում եւ մեծամասնություն ունենալու դեպքում համատեղ ուրեմն ձևավորել կոալիցիոն կառավարություն։ Եվ ահա այդ կոալիցիոն կառավարության ձևավորման սկզբունքների վերաբերյալ է բանակցությունը, որը այսօր սկսվել է նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի նստավայրում։ Երկու կուսակցությունների ներկայացուցիչների այսօր կընթունի, բանակցությունները կշարունակվեն։ Զուրաբիշվինն ասել է, որ արդեն որոշվել է եւ կողմնորոշվել են ապագա պոտենցիալ վարչապետի անձի շուրջ, նրա անունը շուտով կհրապարակվի։ Նախագահը ասել է, որ նա քաղաքական անցյալ չունեցող պետական գործիչ է, բայց հեղինակություն ունեցող մտավորական։ Արդյոք իսկ կոնկրետ որ կուսակցություններն են հավակնում երրորդ ուժ դառնալու հնարավորությանը։ Առնվազն 3 հազար քիչ թե շատ կուսակցություն կա, ովքեր հավակնում էին այդ դերին։ Մեկը նախկին վարչապետ Գյորգի Գախարյայի ղեկավարած կուսակցությունն է, մյուսը ուժեղ Վրաստան Դաշինքն է, որը ձևավորել են նախկին գործարարներ, տեխնոկրատներ, եւ երրորդը դա լիբերալ ուղղություն ունեցող հանուն փոփոխությունների Դաշինքն է, որը մի քանի կուսակցություն է համախմբել։ Բայց ըստ էության այս ընտրությունը լինելու է ոչ թե կուսակցությունների միջև ընտրություն, այլ եվրոինտեգրման եւ պրոռուսական կողմնորոշման միջև ընտրություն։ Բայց այստեղ հետաքրքիր հանգամանք կա։ Սահակաշվիլի կողմնակիցների ու այդ երրորդ ուժին հավակնող ուժերի տեսակետը եվրոինտեգրման հարցում գրեթե համընկնում է, բայց նրանց միջև համագործակցելու հնարավորությունն է սահմանափակ պարզ պատճառներով։ Այդ իմաստով իսկապես պես ընդգծված 3 ուժ է այս ընտրություններում լինելու, որոնց շանսերը նու գրեթե 3-ինն էլ այսպես հավասար են կամ մեկի տարբերությունը շատ մեծ չէ մյուսից։ Իսկ սոցհարցումները ինչ կանխատեսումների հիմք են տալիս։ Վերջերս անցկացվել Edition Research վերլուծական սոցիոլոգիական կենտրոնի կողմից հետազոտություն, որը կարծես թե այսպես ընկալվում է որպես օբյեկտիվ, եւ եթե ընդունենք որպես հիմք այս հետազոտությունը, կստացվի, որ վրացական երազանքին պատրաստ են ձայն տալ հարցվածների մոտ 32%-ը, Սահակաշվիլի կողմնակիցներին մոտ 20%-ը, հանուն փոփոխությունների Դաշինքը 12% է ստանում, Գախարյայի կուսակցությունը նույնպես 12, եւ այդ փոփոխությունների Դաշինք կուսակցությունը 10։ Այսինքն, եթե գումարենք այդ պայմանական երրորդ ուշ կոչվածի ձայները, կստացվի, որ այն հավաքում է ավելի շատ, քան իշխող կուսակցությունը, հա։ Եթե վերածենք մանդատների, ապա մոտ 60 մանդատ, բայց այն դեպքում, երբ խորհրդանական մեծամասնություն ձևավորելու եւ կառավարություն ձևավորելու համար անհրաժեշտ է առնվազն 76, ոչ մի քաղաքական ուժ այդքան ձայն հավանաբար չի ստանա։ Այսինքն, կամ իշխող կուսակցությունը պետք է կարողանա փոքր կուսակցություններից ինչ-որ մեկին, երկուսին գրավել իր կողմը, կամ պետք է փորձեն բոլոր ընդդիմադիրները միավորվել, ինչը քիչ հավանական է։ Բայց նշեմ, որ իշխանամետ լրատվամիջոցներն էլ վկայակոչում են այլ սոցիոլոգիական հետազոտությունների արդյունքները, որոնց տվյալները շատ հակասական են եւ հակառակն են վկայում։ Օրինակ, այդպիսի հետազոտություններից մեկի տվյալների համաձայն վրացական երազանքը կստանա ոչ պակաս, քան 59% ձայն, ինչը դժվար է օբյեկտիվ համարել, համենայն դեպս այս հակասական տվյալները վկայում են այն մասին, որ այդ բևեռացումը ընտրություններից առաջ շարունակում է
աճել։ Արդյոք իսկ հայտնի արդյոք թե որ կուսակցության ցուցակներում հայերը որ տեղերում են եւ քանի հայ է լինելու Վրաստանի ապագա խորհրդարանում։ Ուրեմն կուսակցություններից ոչ մեկը իր առաջին 20-ակում ոչ մի հայազգի տեխնացուի անուն չի նախատեսել։ 19 կուսակցություններից ընդամենը 5-ն են հայազգի տեխնացուներ, ուրեմն ունեն իրենց ցուցակներում, եւ միայն իշխող կուսակցությունն է, որ տեղ է հատկացրել մեր հայրենակիցներին անցողիկ հատվածում ցուցակի։ Ախալքալակին այժմ գործող խորհրդանում ներկայացնող պատգամավոր Սամվել Մանուկյանը 36-րդ տեղում է ցուցակում, այսինքն կարելի է ասել, որ երաշխավորված է նրա խորհրդարան անցնելը, իսկ Նինոց Մինդան խորհրդանում ներկայացնող Սումբատ Գյուրեղյանը 68-րդ տեղում է, նա կանցնի խորհրդարան միայն վրացական երազանքի համար, այսպես լավատեսական սցենարի դեպքում, եթե համոզիչ հաղթանակ չկրի կուսակցությունը, նրա շանսերը զգալիորեն նվազում են։ Հետաքրքիր է, որ իշխող կուսակցությունը անցողիկ իր մասում ցուցակի չունի ոչ մի ադրբեջանցի։ Դա կարծում եմ հատկանշական է, հաշվի առնելով այն, որ սովորաբար ադրբեջանաբնակ շրջաններում ավելի շատ ձայն են տալիս Սահակաշվիլի կողմնակիցներին, այսինքն հավանաբար իշխող կուսակցությունը համարել է, որ ավելի շահեկան կլինի ուշադրությունը սևեռել հայաբնակ շրջանների վրա, ուր ավելի հեշտ է ձայն հավաքել։ Իսկապես, օրինակ, նախորդ ընտրությունների ժամանակ ադրբեջանաբնակ շրջաններում ավելի շատ էին ձայն տալիս Սահակաշվիլի կողմնակիցներին, իսկ իշխող կուսակցությունը ավելի շատ հայաբնակ շրջաններում։ Հավանաբար նույն տրամաբանությամբ անդիմադիր այդ Սահակաշվիլի կողմնակիցների կուսակցությունը իր կուսակցական ցուցակի անցողիկ տեղում հատկացրել է տեղ ադրբեջանցի Ջեյհուն Նարզալովին, իսկ հայազգի Արսեն Կարապետյանին ընդամենը 90-րդ տեղն է տվել, ինչը բացառում է նրա շանսերը։ Նման իրավիճակը նաև հանուն փոփոխությունների նախընտրական այդ դաշինքում ադրբեջանցի Օկտայ Կազումովը անցողիկ 10-րդ տեղում է, հայ Մելիք Ռայսյանը 46-րդ տեղում է, որը դժվար է անցողիկ համարել։ Ուժեղ Վրաստան կոալիցիայում ադրբեջանցի 22-րդ տեղում է, հայազգի ընդհանրապես թեկնածու չկա։ Հայեր կան նաև հայրենակիցների դաշինք կոչվող պրոռուսական ալյանսի ցուցակում, երկու հայ կա, բայց այդ քաղաքական ուժը հարցումների համաձայն հազիվ թե կարողանա հաղթահարել այդ անցողիկ շեմը։ Այդպիսով արձանագրում ենք հետևյալ իրավիճակը. լավագույն դեպքում կունենանք երկու պատգամավոր, վատագույն դեպքում 1, եւ այդ երկու պատգամավորներն էլ, եթե անցնել, իշխող կուսակցությունն են ներկայացնելու։ Շնորհակալություն ացի։ Այսօր ժամը 12:57-ին հրդեհ է բռնկվել Երևան քաղաքի Սակովի պողոտայում գտնվող Դոմուս հիպերմարկետի պահեստային տարածքում հրդեհի բարդության 3 բիսկանչով դեպքի վայրեն մեկնել փրկարարական ջոկատներից ընդհանուր թվով 17 մարտական հաշվարկ եւ լրացուցիչ ուժեր։ Տուժածներ չկան, հայտնել է ներքին գործերի նախարարի մամուլի քարտուղար Նարեկ Սարգսյանը։ Հայրվել է 2500-ից 3000 քառակուսի մետր տարածք, որտեղ եղել է շինանյութ, կահույք, տեխնիկա։ Ժամը 16-ի դրույցամբ կրակը մարված է, իրականացվում են հրդեհաշիջման, հովացման, տարածքի մաքրման աշխատանքներ։ Այդ մասին լրագրողներին հայտնել է Փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի փոխնախարար Կամո Ցուցուլյանը։ Նա նշել է, որ տանիքին տեղադրված է արևային համակարգ իր կուտակիչով, ինչի հետևանքով հրդեհաշիջումը բարդացել է եւ կրակը տարածվել է։ Տեղի ունեցել Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցությունը, մանրամասները մեր հաջորդ տեսանյութում։ Ծառայությունների մասով նախորդ շաբաթվա աշխատանքների արդյունքներից հետո ներկայացվեցին հանձնարարականների կատարման մասին հաշվետվությունները։ Մեկ շաբաթվա ընթացքում տարբեր դրվագներով հասարակական կարգի խախտման 491 դեպք է գրանցվել։ Դրանց մասին տեղեկատվությունը լսելուց հետո քաղաքապետը հատուկ անդրադարձավ հրավառությունների խնդրին, հիշեցնելով, որ օրենսդրությամբ հրավառությունները Երևանում արգելված են բացառությամբ դեպքերի, երբ կա քաղաքապետի թույլտվությունը։ Պարզվում է, օրեր առաջ Երևանում անցկացված մեծ համերգի ժամանակ տեղի ունեցած հրավառությունը թույլատրված չի եղել։ Իրականում սա այն միջոցառումներից մեկն էր, որտեղ որ
վստահաբար հրավառությունը թույլատրելի կլիներ, եթե լիներ դիմում, բայց քանի որ չի եղել, ես խնդրում եմ այս արձանագրությունը կազմենք անպայման։ Հատուկ ուշադրության արժանացավ նաև մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման ծրագրի մասին տեղեկատվությունը։ Քաղաքապետի խորհրդականը ներկայացրեց նաև ծրագրի ֆինանսավորման հետ կապված զարգացումները։ Հաջորդ տարվա պետբյուջեով ծրագրի համար նախատեսված է 9,600,000,000 դրամ, բացի դրանից քննարկվում է Եվրասիական հիմնադրամի և միջազգային դոնոր կազմակերպությունների կողմից ֆինանսավորման տարբերակները։ Այս շաբաթվա վերջում Եվրասիական կայնացման զարգացման հիմնադրամի հետ կաշխատենք և կներկայացնենք հստակ ժամանակացույց իրենց ընթացակարգերի համաձայն, ինչպես կարող ենք ծրագիրը իրականացնել։ Մշտապես քննարկվող թեմաներից էր նաև Արզումանյան փողոցի թիվ 10-17 վթարային շենքերի փոխարեն նոր շենքերի կառուցման և բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու ծրագիրը։ 76 ընտանիքներից 18-ի հետ կապված դեռ խնդիրներ կան։ Տիգրան Ավինյանը հիշեցրեց, որ այդ ընտանիքների հանդեպ քաղաքապետարանը որևէ պաշտավորություն չունի, սակայն կա նախև առաջ անվտանգության խնդիր։ Խոսք գնում է 4 ռիսկայնության շենքի մասին, որը որ չգիտես երբ կփլվի, բայց որ կփլվի, դա վստահաբար։ Եվ մոտավորապես ամենայն հարգանքով, բայց այդ բնակարանների արժեքը 0-ին մոտ է։ Ես ճիշտ եմ, չէ՞, հասկանում, տիկին բաբայ, որ 0-ին մոտ, 0, 0 արժեք ունեցող բնակարանների համար Երևանի քաղաքապետարանը նախագծել է ծրագիր, որտեղ որ բնակիչներին միաժամանակ վարձի գումար է փոխհատուցվելու, որից հետո նույն տեղում կառուցված շենքում նույն բնակիչներին արդեն արժեքավոր բնակարաններ են տրամադրվելու, ճիշտ եմ, չէ՞։ Բացարձակ ճիշտ եք։ Սիրելի Արզումանյան փողոցի 10 և 17 շենքերի բնակիչներ, հարգելիներս, ես չեմ խոսում նրանց մասին, ում հետ մենք ընդհանուր առմամբ ունենք պատկերացում, թե ինչ ենք մենք անում միասին և թե ինչքան կարևոր է սա։ Խոսքը նրանց մասին է, ովքեր որ այս կամ այն պատճառով հանդիմանում են այս գործընթացին և ձգձգում են։ Այս ձգձգումները և դատական պրոցեսները կարող է բերեն նրան, որ Երևանի քաղաքապետարանը առհասարակ հրաժարվի այս ծրագրից։ Խորհրդակցությանը մանրամասն անդրադարձ եղավ նաև վարչական շրջաններում իրականացվող բակերի բարեկարգման և մարզահրապարակների կառուցման աշխատանքներին։ Մինչ դրանցից խոսելը քաղաքապետը հիշեցրեց համացանցում տարածված մի տեղեկության մասին։ Համացանցում մի տեղեկատվություն էր տարածվել, որ ինչ-որ հատված գրավել են համայնքային հողի, հարթեցնում են, շինարարություն է իրականացվում, անձնակազմը հասարակական կարգի հետ համատեղ գնացել են, աշխատանքները կանգնացրել են, այդ հատվածում, որտեղ որ աշխատանքները իրականացվում համայնքային հող է համարվում, դիմացը չգիտեմ ու սեփականությունը ինչա, որտեղ որ աշխատանքները կատարվում համայնքեր, զգուշացվելա ոչ մի աշխատանքներ, այլևս նա չի կատարի։ Ինչ վերաբերում է վարչական շրջաններում իրականացվող բուն բարեկարգման աշխատանքներին, ապա դրանց և ընթացքից և ծավալներից քաղաքապետը գոհ է։ Այս տարի իրապես բակային տարածքներում հիմնանորոգումներ իրականացնելու ծավալները ահռելի են ընդհանուր Երևան քաղաքով, և շատ լավ է, որ պարբերաբար դուք ամեն մեկը ձեր մասով հավելյալ պահանջ եք ներկայացնում ավելի շատ բակային տարածքներ հիմնանորոգելու համար, դա շատ գովելի է, և հնարավորության դեպքում իհարկե քաղաքապետարանը ֆինանսական վարչությունը անպայման այդ գումարները կհատկացնի։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հոկտեմբերի 8-ին ժամը 10-ից մինչև ժամը 13-ը կդադարեցվի Գեղարքունիքի մարզի Զոլաքարի և Վարդենիկ բնակավայրերի գազասպառողների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին առայժմ։